Վազգեն Սարգսյանի անունը եւ Վազգեն Մանուկյանը որ պաշտպանության նախարար էր, իսկ ամենա այսպես ֆունդամենտալ ձեռով բանակի կազմավորում Սերժ Սարգսյանի ժամանակաշրջանն է, որ իսկական հայկական բանակ ունենանք եւ բանակ կոչվի դա։ Շատ դժվարին խնդիր է, բայց ինչպես այսօր տեսնում եք, ամբողջ տարածաշրջանում մեր բանակը ամենազորավոր հեղինակությունն ունի, և զորավոր ձևով ներկայանում է աշխարհին